Տեղություն է ունեցել Ստեփանակերտի քաղաքապետ Դավիթ Սարգսյանը։ Ստանանավորված է նաև Մարտակերտի քաղաքապետը, որոնք գիտեք ձեզ հետ հանդիպել էին, մասնակցում էին հանրահավաքների։ Այս առումով ինչ կարող եք ասել։ Երեք արդեն ասել եմ, այս մարտիկ ամբողջ Արցախը հանձնել են որպես պետություն, կործանել են մարդկանց կյանքը, հիմա էլ չեն ճանաչում այդ պետությունը, չէ՞։ Ում են ձերբակալում։ Պետրոս։ Ում։ Մարդկանց, որոնք ինչ են արել, որոնք իրենց պատճառով տնազուրկ են եղել, իրենց հայրենիքը ուղղակի զավթված է, դրա համար ում գույքը, իրենց ինչ ում գույքը, ում գույքն են իրացրել։ Այն դեպքում, երբ նրանց գույքը հայրենիք այսօր, հարցնում եմ, ում գույքն են իրացրել այդ մարդիկ, ում այդ մեքենաներ եթե բերել են, պիտի թողնային այնտեղ գային։ Հսկայական տուն, տեղ, հայրենիք, սրբարաններ, գերեզման են թողել այդ մարդիկ իրենց պատճառով։ Չեք զգում, որ լրիվ քաղաքական վիճակ են, վախեցնեն, սարսափում են ուզում վախացնել, իրենք են վախեցած, դրա համար ձերքները ով ինչ ընկնում ուզում են անել, չեն կարող, հոգեվարքի մեջ են, հոգեվարքի, մենք նահանջելու տեղ չունենք, եթե նահանջող կա, իրենք են, տղաներին էլ ողջույններ եմ ուղում մեր Ստեփանակերտի, Մարտակերտի, Ասկերանի քաղաքապետներին։ Մարդկանց համ զրկել են տնից, տեղից, հայրենիքից, գերեզմանից, հիմա էլ ուզում են իբր վախացնել, այդ մարդկանց կարող են վախացնել։ Այս բողոքի անհնազանդությունների հետևանքով այս պահին միայն մայրաքաղաքում 196 հոգի է բերման ենթարկվել։ Ոստիկանապետը ի պատասխան բերման ենթարկելու նշում է, որ քաղաքացիները իրենց լակոտի նման են պահում, եւ ձեզ հորդորում է, որպեսզի քաղաքացիներին կարգի հրավիրեք։ Ինչ ով ասում, ինչ ինչ բառը գործած են, լակոտի նման է, դա է ասել։ Այո, ոստիկանապետը ձեզ էլ ասում է, ձեր հորը ասեք, թող ոստիկանապետն ով է, Արամ Մովանիսյանը, այդ ովը Հայաստանի Հանրապետության այդպես ֆիգուր կա, գոյություն ունի, հա, ոստիկանապետի ասելու բառը, թեպետ իրենց ստի եւ վախի գերագույն հրամանատարը եթե ասի դուրս բրծու բան եւ այն, դա լակոտ պիտի ասի, հայելի թող պահեն այս մարդիկ ու հասկանան ոնց են ասել, ում փողերով են ասել, ինչպես են ասել, կրթությունն ինչ է սրանց, ով են, կենսագրությունը, ծակումը, ես դա եմ ասում։ Յուրաքանչյուր մարդ, ով էս փողոցումը, ճշմարտության համար պայքարի դուրս եկած մարդը, իրեն ոչ կալանք, ոչ որևէ բան, ոչ մի բան չի վախեցնելու, իսկ այդ մարդում վախեցնում է մի բան, իր աթոռը ու իր փողը, այն փողը, որ իրեն տալիս են, եւ մարդկանց կյանքի հաշվին ստացած փողը, ուղղակի պղծված։ Գեներալ մայորի կոչում է շնորհել։ Այո, ովքեր հավատարիմ իրենց փողին ու փորին ծառայում են ոչ պետությանը, գերի են ու ստրուկ, լավ կերակրում են դրանց, որ ավելի լցվեն։ Հիմա այդ կոչումներն էլ հիմա դարել է բան, շնոր տալու, որպեսի իրենց գործողությունը, ում դեմ պիտի գործողությունը, այն մյուսներին էլ ինչ էին արել, գեներալ էին տվել, ինչ կոչումներ էին տվել, որպեսի այն ժամանակ, երբ հողեր են հանձնում, հայոց զինվորականը բարձրաստիճան սպան կարող է կոչում ստանալ մեկի ձեռքից, որը հայրենիքը հանձնում, եւ իրենք էլ տենց ուրախ զվարթ ստանում են, որ ինչ անեն, այդ էլ նույնն է, ինչ ով է դա, չեմ էլ իմանում։ Հայտնաբերել այս ջրհեղեղի պատճառով այդ գետերի վարարման, եւ ասում էին, դուք այդ դրան զուգահեռ Երևանում հանրահավաք արեցիք, իսկ առավարական ամառանից, որպեսզի այլևս զոհեր չլինեն։ Այո, ճիշտ եմ ասել, ես առավոտյան անդրադարձել եմ Շողիկ ջան այդ խնդրին, ուրեմն
նախ նորից պետք է կրկնեմ։ Մենք մեր զոհերի մասին իմացել ենք երեկոյան 8 ժամ գիշերը, ավելի ճիշտ, հստակ արդեն հաստատված, որտեղ ես արդեն առավոտյան գիտեի, որ մարդիկ կան, որոնք փնտրում են։ Բայց հաստատված զոհերի մասին հայտնել են գիշերը։ Այն ժամանակ, որ հայտնել են, մենք այդ ինչ որ ծրագիր ունենք, դադարեցրել ենք։ Դա չի խնդիր։ Բայց զոհերի մասին թող չխոսեն մարդիկ, ում օրոք տոպրակների մեջ հերոսների մարմիններ են եղել մեր տղերքի, նետված հիվանդանոցների նկուղներում։ Զոհերի մասին թող չխոսեն մարդիկ, ում օրոք 15 հոգի մեր տղաներից, զինվորներից մոխրացան կացարանում, և ուղարկավորությունից երկու առաջ, երբ արդեն հաստատված ամեն ինչ գիտեք, միայն մարմինները պիտի բերեին, ուղարկավորությունից երկու օր առաջ տղաներից մեկը Աչաջրից էր, մեր մյուսը Դիլիջանից, երկու օր առաջ այս մարդը, այս կառավարության ղեկավարը, Ստախոս Վախկոտը եկել է Իջևան, պարեկների տոնախմբություն արել, տողանց, երեկոյան ժամին էլ գնացել են ուտել, խմելու և հարբելու, մինչդեռ ընդամենը մի քանի կիլոմետր հեռու էր մեր տղայի տունը, մոխրացած, մինչդեռ ընտանիքի հետ պային ողբերգության մեջ էր, իրենց պատճառով ընդվորում մոխրացած, թող ինձ դրա մասին չխոսեմ, ոչ բարոյականության, ոչ էլ որևէ բան, և այդ ժամանակահատվածում էր նաև, որ ուրիշ բան ասեմ, երբ Վարդենիսի ջերմուկի կողմերը հարձակում տեղ ունեցավ 2021 թվականին, 21 թվականի հոկտեմբերին էր, կարծում եմ, եթե չեմ սխալվում, ջերմուկ սեպտեմբերին, ընդամենը 40 օր հետո, այդքան էլ չէ, մի ամիս հետո երևի, պաշտպանության նույն նախարարը մեծ խրախճանք էին անում, իրենց քավորեր, սանիկեր, ինչ էր հսկայական մի բանում, դալիչներից մեկում, հիշում եք, իր խավոր էր եղել Արսանիկին, երբ երգիրը գտնում էր պատերազմական վիճակին, այդքան զոհեր, որոնց անունները մինչև մեր չգիտենք էլ, հետևաբար զոհերի մասին թող էս մարդիկ չխոսեն, և զգացական, զգայական շատ կետերի մասին չխոսեն, մենք մեր ողջ կյանքի ծառայությունը եղել է մեր փորձությունների, փորձանքների, դժբախտությունների մեջ գտնվող մեր սիրելի ժողովրդի կողքին։ Այսօր էլ այդպես է, եթե այդպես չլիներ, Կիրանցից, Ոսկեպարից, ամբողջ Տավուշի շրջանից մեր սիրելի հայրենակիցները այսօր երեք ներկա չէին լինի այդ հանրահավաքին, այնպես որ իրենց եղած չեղածը թող մեր չփորձեն իբր բարոյախրատական դասեր տալ, մենք անում ենք այն, ինչին հավատում ենք, ուրիշ բան չենք անում, և ոչ էլ իրենց նման երեսպաշտ, անբարոյական, ապաբարոյական, բոլոր առուններ, վերևից ներքև, իրենց շղթայական այսինքն գծով, և ընդամենը մի հատ վերնախավը թեթև, այդքանը, որոնք ներարկում են, սնում են, կերակրում են մարդկանց։ Սրբազան, իսկ բացի այս մեթոդից, որը կրվել է պայքարի, փորձում են աջակիցներ, այսինքն փորձում են փողոցներ փակել եւ այլն, բայց դա շատ կարճ ժամանակով է հաջողվում։ Կարծում եք այս մեթոդներով արդյունք կհասնեք, այս տարբերակով, որ հիմա եք անում։ Կարճ ժամանակով չի, բավական երկարը, ինչ որ իմաստով ազդեցություն ունի, տարբեր միջոցներ կան, տարբեր հնարավորություններ կան, փորձել ենք բոլոր ճանապարհներով, և խնդիր չկա։ Դեռ ժամանակ կա դրա համար։ Ինչ արելով։ Ժամանակ կա, քննարկելու, ժամանակ կա, ծրագրելու, որոշակի իմաստով քայլեր ձեռնարկելու, նորմալ է։ Սրբազան, երեկ Դանիել Ենիսյանի դրոնը նկարել էր և հաշվել էր, որ 23,000 մարդ է եղել։ Նորմալ մարդու անուն տուրելի քայլակ, առավոտ գիշերով։ Իրենք են հաշվել դրա համար։ Դե իրենք ինչ ուզում են հաշվել, հիմա խնդիր չի, 23,000 մարդ չեն։ Դե վերջացավ դրան։ Իրենց համար մարդ չեն երևի, չգիտեմ, ուրիշ թվեր էլ կան,
ոստիկանության գործողություններին ինչ գնահատական կտակ, ինչ են, հա, ագրեսիվ։ Բա ի՞նչ անեն, վախկոտի իրավաններն են կատարում, վախկոտ մարդը, երբ որ ներշնչում է, իրենք էլ ուզում են աչքին դնել, ի՞նչ անեն, ագրեսիվ չլինեն, ցույց չտան։ Իսկ երեկոյան հանրահավաքն ապատեսվում է։ Երեկոյան ամփոփում կանենք ժամը 5:06 կողմերը, կտեսնենք, նախ հիմա ժամը 1-ին մի հատ կհավաքենք, կհասկանանք ինչ ունենք կամ ինչ չունենք, երեկոյան ամփոփում կանենք։ Սուրբաննա եկել է, ժամը 1-ը, ժամը 1-ը միջև կշարունակվի, ժամը 1-ը, ժամը 1-ը, մի հատ կհասկանանք ինչ է տեղում, տարբեր տեղերում են գործում։ Մարզերից կան, հա, ազդակներ, տեղեկություններ։ Մարզերում էլ ես էս պայն ոչ մի բանի մասին տեղյակ չեմ, տեղեկատվականը զբաղվում եմ հարցերով։ Բարի։ Գտում ես։ Բարի։